Համայնքային ոստիկանության Սիսիանի բաժնի ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Գորիս համայնքի Արթաշեն բնակավայրի 3 բնակիչ Երևան-Մեղրի ավտոճանապարհի 198-ից 199-րդ կիլոմետրերի հատվածում կառուցվող եւ կարեւորագույն նշանակություն ունեցող բարձրավոլտ ցանցի էլեկտրասյուներից կատարում են հաղորդալարերի գողություն։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ նրանք կտրած գողացված հաղորդալարերը տեղափոխելու համար բարձել են 33-ամյա Հարտաշենցու վարած բեռնատարը։ Գողության ժամանակ օգտագործած գործիքներն էլ թաքցրել են ավտոմեքենայում։ Ապրիլի 20-ին ժամը 17:17-ին բեռնատարը հայտնաբերվեց նույն ավտոճանապարհին։ Վարորդը 36 եւ 17 տարեկան ուղևորները գողություն կատարելու կասկածանքով ձերբակալվեցին ու ներկայացվեցին Սիսիանի բաժին, իսկ մեքենան տեղափոխվեց պահպանվող հատուկ տարածք։ Սյունիքի մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված խոզարկությամբ մեքենայում հայտնաբերվեցին ավելի քան 1600 մետր ալյումինե հաղորդալար եւ ալյումինե դետալներ, նաեւ հանցագործության գործիքները, էլեկտրական մետաղահատիչ, շարժիչային գեներատոր, ակցան։ 33-ամյա վարորդի տան եւ օժանդակ շինությունների խոզարկությամբ հայտնաբերվել են նույն տեղից գողացված հաղորդալարեր, հեղիոս մանեքներով արգխեր, մետաղյա դետալներ։ 3 անձի մեղադրանք է ներկայացվել։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։